Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես չեմ կարծում, մենք այնպիսի իրավիճակում ենք, որ տենց պատմական ակնարկներ կիսակատակներով պետք ազգային ժողովում այս քննարկումը կարևոր հարցի շուրջ հետուգությամբ տանենք, հետևաբար բուն թեմային եմ անդրադառնում։ Պարոն Աղազարյանի մենակ ասում եմ, առաջարկս ժամանակին, որ արել եմ, ուժի մեջ է, պարոն Աղազարյան։ Մենք հիմա քննարկում ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը Ադրբեջանի խորհրդանի 2022 թվականի նոյեմբերի 8-ի հայտարարության կապակցությամբ։ Գնահատականների մեջ ընդհանուր առմամբ այս հայտարարության հիմա, սիրելի հայրենակիցներ, այսինքն ինչն է այսքան երկար քննարկվում և որտեղ են, որ այսօրվա իշխանությունները, այսպես ասենք, ճիշտը չեն ասում կամ ուղիղ չեն ասում, և դա փորձում են ըստ էության քողարկել, այսպես ասենք, վախի կամ Ադրբեջանի, այսպես սպառնալիքների կամ, չգիտեմ, հոխորտանքների քողի ներքո։ Նայեք, շատ պարզ է, գործընկերներս մեջ բերեցին, հիմա օրվա իշխանությունը, պատգամավորները ուղղակի ջնջում են այն տերմինները, որոնցով իրենք եկել են իշխանության, նախընտրական ծրագրում գրած է եղել, այդ մասին բազմաթիվ անգամներ խոսել են իրենք իրենց եթերներով, հարցազրույցներով, մարդկանց հետ հանդիպումներում, ընտրություններում ձևավորել են իշխանություն ընտրություններով և եկել են իրենց նախ, նաև 2021-26 թվականի ծրագրում են գրել։ Հիմա պարզ հարցադրում կա, այսինքն, տեսեք, հիմա այն ժամանակ, երբ որ դուք նախընտրական ծրագրով հանդես էիք գալիս, ձեր ծրագրով այստեղ որ ընդունեցիք, դուք այդ ժամանակ, որ ասում էիք Արցախի Հանրապետություն, Արցախի ինքնորոշման իրավունք, հետո ծրագրում դուք ասում էիք, որ Հայաստանի Հանրապետությունը և նախընտրական, և հետո ձեր կառավարության ծրագրում Հայաստանի Հանրապետությունը շարունակում է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, հետո ասում էիք ավելին, որ Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական կարգավորումը, սա ծրագիրն է, այս խորհրդարանն է հաստատել, դուք եք հաստատել, Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական կարգավորումը, կառավարությունը, այսինքն ձեր կառավարությունը, տեսնում է Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցումը հայտնի սկզբունքների և տարերի, այդ թվում հատուկ առանձնացրել եք ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Եվ որ ամենակարևորն է, դուք գրել եք այդ ծրագրերում և ասել եք, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Բայց հայտարարությունը ձեր ծրագրի մասին է, ձեր այս հայտարարությունը կարա ձեզանից մեկն ասի, որ մասով է հակասում ձեր նախընտրական ծրագրին, ձեր կառավարության ծրագրին, որ հիմա էլ եկել եք ստեղ, ասում եք, վայ դե, դուք խաբել եք, որ այդ ծրագրերով մտել եք նախընտրական պայքարի մեջ, թե չեք իմացել են ժամանակ, որ գիտեք աշխարհաքաղաքական, չգիտեմ մեկելը, մյուսը, բանը, Ադրբեջանը զայրանում է այդ բարերից, մեկել հոպ Հայաստանի Հանրապետությունից տարածքա խլում, մտնում, զավթում, ինչա դուք այն ժամանակ չեք իմացել, թե հետո իմացել եք, հիմա էլ վախենում եք։ Ինչ եք դուք ասում, դուք ասում եք բյուջետային աջակցություն Հայաստան, այսինքն դուք հիմի ասում եք, որ 144 միլիարդ դրամ, որ տարեկան Արցախին բյուջետային աջակցություն եք տալիս, այսինքն մի քանի կոպեկ այդ տնավեր Հադրութցուն կամ Շուշեցուն, որ փող եք տալիս, իրա իրավունքները ավելի լավ է պաշտպանված ձեր օրոք, քան նախկինու։ 144 միլիարդ դրամը ինչքանով է ավել, մինչև ձեր իշխանության գալուց առաջ տված աջակցությունից, դուք հաշվել եք, ինչ ենք կորցրել, ինչ իրավունքների խնդիրներ, այսինքն իմ Արցախցու տնտեսական, սոցիալական իրավունքները բարելավել եք այդ 144 միլիարդ դրամով, մի բան էլ ասեմ, իմացեք, երևի չգիտեք, դուք հաջորդ տարվա պետական բյուջեի նախագիծը, որ համարյա ընդունել եք, այդտեղ էլ եք գրել 144 միլիարդ Արցախին բյուջետային աջակցություն, բայց դու երևի չգիտեք, որ այս տարի փաստացի աջակցությունը 164 միլիարդ է, այսինքն դուք հաջորդ տարվա համար այս տարվա փաստացից մի բան էլ կրճատել եք, էյապես, մի 15% չափով։
Հիմա ես ուզում եմ պարզ հարցնեմ, ինձ էլ են հարցնում, ինձ էլ է հետաքրքիր։ Ի վերջո հիմա այս ավիճակը եւ դուք եք իշխանություն, բայց մի հատ ասեք ձեր այդ նախընտրական ծրագրում, այն ամենակարևոր հարցի մեկը, ով էր, ես ուզում էի հարց տալ պարոն Աղաջանյանին, որովհետեւ բավականին լուրջ պաշտոն է հիմա զբաղեցնում ազգային ժողովում, այն էլ հերթից չգիտեմ ոնց չհասավ։ Հիմա պարզ ուզում եմ հարցնեմ, ով կպատասխանի։ Պարզ, առանց մյուսի, Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Այսինքն Արցախի հանրապետությունը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որ դու կտես բան ասեք, Արցախը կմտնի ջերմուկը կվերցնի, Արցախը մեր հայրենիքը, իմ ու ձեր հայրենիքը կգրավի, մեզ հայրենազուրկ կանի, որ միջազգային կազմակերպությունն է, որ պետք է մեզ ասի, որ գիտեք, չէ, Արցախը այսպես կամ այնպես։ Այսինքն հիմի դուք ուզում եք ասեք, որ բերել հասցրել եք այնպիսի մի վիճակի, որ դա չենք կարում ասենք։ Շնորհակալություն։